Պարոն Փաշինյան, ընդդիմությունը, հասարակական, քաղաքական, նաև իրավապաշտպան կառույցները քննադատում են ձեր խորհրդարանում արված հայտարարությունը, վերաբերում էր նրան, որ եթե ընդդիմադիր որոշ ուժերի ընտրեն, դուք հայտարարել եք, որ կասեմ, եթե ասեմ այդ ուժերը կանցնեն ազգային ժողով, նշանակում է մտքովս անցկացնեմ Հայաստանի Հանրապետությունում այդքան շուն ու շանգյալ կա։ Սա ասում են, որ դուք վիրավորում եք այն մարդկանց, ովքեր ցանկություն կհայտնեն ընտրել ոչ քաղաքացիական պայմանագրի, այլ կոնկրետ որոշակի ուժերի, ընդհանրապես խոսույթին, նաև ԿՊԱ-ական առանձին պաշտոնյաների, ինչպես եք մեկնաբանում և վերաբերում։ Եվ երկրորդ հարցը՝ Երևանում ստեղծված իրավիճակը, ինչ հանգուցալուծում է ի վերջո սպասվում, որովհետև խայտառակ խցանումներ, խայտառակ փոսեր, վարորդները բողոքում են, որ իրենց մեքենաները վնասվում են, փոխհատուցում որպես այդպիսին չկա, ինչ է արվում, որպեսզի որոշակի առումով բեռնաթափվի, որովհետև կարծիք կար, որ օրինակ եթե կարմիր գծեր աստղաբաշխական թվով բարձրանան, օրինակ նաև որոշակի առումով բեռնաթափում կլինի, սակայն տեղի ունեցավ բոլորովին հակառակը, նաև նշում են, որ սա ըստ էության Երևանում կոնկրետ վատ կառավարման արդյունք ու հետևանք է։ Շնորհակալություն։ Նախ էլի ուզում եմ ընդգծել, որ ձեր հարցը, բացարձակապես առաջին հարցը իրականության հետ որևէ կապ չունի, որովհետև շուն ու շանգյալ արտահայտությունը օգտագործել են ընդդիմության ներկայացուցիչները, կոնկրետ Ուժեղ Հայաստան կուսակցության պատասխանատուները, և դա բացահայտվել են հակակոռուպցիոն կոմիտեի հրապարակած տեղեկատվությամբ։ Եվ ես շատ պարզ բան եմ ասել, երբ որ հանրությունը տեսնում է, որ Ուժեղ Հայաստան կուսակցությունը իր քաղաքական տրամաբանության մեջ մտնողներին անվանում է շուն ու շանգյալ և բոշա, ես ասում եմ, անհարգալից կլինի իմ կողմից, եթե ես մտածեմ, որ դրանից հետո մարդիկ քվեարկելու են այդ կուսակցության օգտին, որովհետև ըստ էության Ուժեղ Հայաստան կուսակցությունը մարտահրավեր է նետում մարդկանց իրենց օգտին քվեարկելով ինքնահայտարարագրվել որպես այդպիսին։ Եվ ես ասում եմ, որ ես չեմ հավատում, որ Հայաստանի Հանրապետությունում կան նման քաղաքացիներ, ովքեր պատրաստ են այդ պիտակավորումը վերցնել, կուլ տալ և մարսել։ Եվ հետևաբար իմ կանխավարկածը այն է, որ այդ կուսակցությունը 5%-անոց կամ չգիտեմ, դաշինք են, թե կուսակցություն, հա, արգելքը չի հաղթահարելու խորհրդարան մտնելու համար։ Եվ սա իմ մեծագույն հարգանքի դրսևորումն է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների նկատմամբ, որովհետև եթե քաղաքական ուժը, Ուժեղ Հայաստան կուսակցությունը իր կողմնակիցների մասին խոսալիս կամ իր որպես իր կողմնակից ցուցակագրվածների մասին խոսալիս ասում է շուն ու շանգյալ, ասինքն այդ մարդիկ դրա արդյունքում պետք է այդ պիտակավորումը ընդունեն, գնան քվեարկեն այդ կուսակցության օգտին, եթե ես սենց մտածեմ, անհարգալից է դա մարդկանց վերաբերել։ Եվ այդ խոսույթը ես չեմ օգտագործել։ Ես ընդամենը մեջբերում եմ արել իրենց օգտագործած խոսույթից, որը գաղտնալսումներով հրապարակվել է հակակոռուպցիոն կոմիտեի կողմից։ Այսինքն, և ձեր հարցը, գիտեք, այնպիսի տպավորություն է, որ դուք ինձնից եք լսել այդ արտահայտությունը։ Դուք ինձնից չեք, երկու տեղից ինձնից լսել եք մեջբերում։ Դրանք տարբեր բաներ են։ Երկրորդ հարցը Երևանի խցանումների հետ կապված մենք պետք է հասկանանք մի բան, որ աշխարհում ոչ մի քաղաք չկա, որը հազար ներողություն հայերեն էլի безразмер է։ Այսինքն կա քանակ մեքենաների, որ կարա մտնի, դուրս գա, և կա քանակ, որը չի կարող, և մեզ պետք է, որպեսզի մենք նաև յուրաքանչյուրս ուշադիր լինենք, վարորդները ուշադիր լինեն երթևեկության առումով և մի ինչ-որ պահի ինչ-որ մի որոշում պետք է կայացնել։ Եվ հիմա գիտեք, որ գործում է աշխատանքային խումբ, որը այդ հարցով զբաղվում է։ Ինչ վերաբերում է Երևանի փողոցներին, ես ձեզ ուրիշ բան եմ ուզում ասեմ։ Երեկ ես Գյումրիում էի նորից, և Գյումրիից դուրս եմ գալիս, գնում եմ դեպի Քեթի գյուղ։ Եվ Անի թաղամասը կա, և Անի թաղամասում ճանապարհները ավերակ վիճակում են։ Հենց Գյումրի քաղաքի վարչական սահմանից դուրս ես գալիս, ճանապարհները փայլուն, փայլուն վիճակում են։ Սա ինչի՞ մասին է խոսում, որ երբ որ լինում է քաղաքային իշխանություններ, որոնք գործում են ոչ թե ի հեճուկս քաղաքի շահերի, այլ քաղաքի շահերով են գործում, Բայց քաղաքային իշխանությունները ինչի կառավարության սուբվենցիոն ծրագրերից չեն օգտվել։ Միլիարդներ ենք մենք ծախսել։ Մենք գյուղերում ենք, փողոցներ ենք եւ ընդ որում հեղափոխությունից հետո էլ, այո, 18 թվից եղել է Գյումրիում քաղաքային իշխանություն, որը ուղղակի կամ անուղղակի բացահայտ թե տակից գործել է ի հեճուկս կառավարության։ Եվ դրա արդյունքը մենք տեսնում ենք։ Նույնն է Երևանում է։ Ցավոք սրտի 2018 թվականի ընտրություններից հետո մեր կուսակցության ներքո ձևավորված իշխանություն եւ քաղաքապետը էլի ուղղակի թե անուղղակի հազար ձևերով, իրանց օրակարգերով եւ այլն եւ այլն, եւ դրա արդյունքը մենք հիմա այսօր տեսնում ենք հետևանքը։ Եւ մենք այսօր ջանք ենք գործադրում եւ 2020 նաեւ նախորդ տարիներին ենք ջանք գործադրել, որպեսզի այդ խնդիրը լուծենք։ Եւ ես երեկ հայտարարեցի, որ մենք մեր տարեկան 500 կիլոմետր ծրագրից անպայման, հա, իմիջիայլոց Գյումրի հարցն էլ, որ հասկանալով, որ չի լուծվելու, մենք նաև հիմա մեծ ծրագիր ենք անում եւ Անի եւ ավստրիական Անի եւ ավստրիական թաղամասերի բոլոր փողոցները ասֆալտապատելու ծրագիր ենք իրականացնում եւ նախագծման պրոցեսը արդեն սկսված է եւ կավարտվի, որովհետեւ այդ խայտառակությունը չի կարելի ես որևէ այլ բնակավայրում նման մասշտաբի պրոբլեմ չեմ տեսնում, որովհետեւ կան բնակավայրեր, որոնց համայնքների ղեկավարները ընդդիմադիր են, մեր կուսակցություն չեն, բայց նորմալ աշխատում են, սուբվենցիոն ծրագրեր են ներկայացնում, այսինքն ի հեճուկս չեն կառավարության հետ բանի ինչ որ բանի մեջ չեմ մտած, այդպիսի բազմաթիվ չկինեմ, բայց կան համայնքներ, բոլոր տեղերում այդ խնդիրները լուծվում են։ Սուբվենցիոն ահռելի մենք ներդրումներ ենք անում, բայց ես չեմ հասկանում, այդ մարդիկ հատուկ փակում են այդ ճանապարհները, որ վերջում մեղքը գցեն կառավարության վրա, համայնքի փողոցների պատասխանատուն համայնքն է։ Բա նույն բանը նախորդ կամ չգործող քաղաքապետերը, որ տենց տարբեր բաներ են խոսում, բա դրա պատասխանը ո՞վ է տալու։ Դա դրա հետևանքն է, որ էլի եմ ասում, ուղիղ թե անուղղակի եւ Երևանի նախկին քաղաքապետը եւ Գյումրիի համայնքների ղեկավարները գործել են բացահայտ կամ ոչ բացահայտ կառավարության դեմ, փոխանակ կառավարության ծրագրերից օգտվեն եւ կառավարության տված ֆինանսավորումը ճիշտ նպատակների օգտագործեն, ես իմ ինչի համար են օգտագործել։ Եվ մենք հիմա պետք է դրա պատասխանատվություն էլի կրենք եւ կկրենք։ Հիմա մեր 500 կիլոմետրանոց ծրագրից մենք ամեն տարի, իհարկե ես նաեւ խնդիրը դրել եմ պարոն Ավինյանի առաջ, որ քաղաքն էլ ամեն տարի պետքա համատեղ գործենք եւ ճանապարհային դեպարտամենտի տրամաբանության եւ ստանդարտների ներքո եւ մենք արագ լուծենք այս հարցը, բայց հիմա էլ են շատ ես հանձնարարել եմ դեռևս փետրվարին, որ Երևանում անհրաժեշտ միջոցները ձեռնարկվեն գոնե սպայի խնդիրը լուծելու համար։ Իհարկե եղանակը շատ է խանգարում, որովհետեւ անձրևի պայմաններում այդքան ասֆալտ անել չի լինի ու չի էլ լինի, բայց ես հայտարարում եմ այլևս, մինչև մի այդպիսի բան չի եղել, ընկալում չի եղել, բայց մենք այո, Երևանով էլ, Գյումրիով էլ շատ լուրջ պիտի զբաղվենք, որովհետեւ լավ մարդիկ մեղավոր չեն, որ ինչ որ մեկը գալիս է բանի, ենթադրենք հեղափոխության ներքո ընտրվում է եւ հետո ուրիշ օրակարգեր է բացահայտ կամ ոչ բացահայտ առաջ տանում, կամ մյուսներն էլ գալիս են համայնքի ղեկավարի պաշտոնը զբաղեցնում են, իրանց պատկերացնում են, ասենք, ենթադրենք, չգիտեմ ինչ, փոխանակ համայնքների խնդիրներով զբաղվել։ Մի հատ էլ մեր բանը, մեր կառուցած բանը շատրվանը միացնում են Դոլյա Վառավսկայա երգում։ Հիմի հույս ունեմ երգում է Դոլյա Վառավսկայան առավոտ իրիկուն։